Հայաստանում տեղի ունեցավ Դուքենդոյի ֆեդերացիայի 2025 թվականի ազգային առաջնության բացման հանդիսավոր արարողությունը։ Բացման արարողությանը մարզիկները ցուցադրեցին իրենց տեխնիկան և տպավորիչ ելույթներ ունեցան, որի համար էլ պարգևատրվեցին գավաթներով։ Դուքենդոյի միջազգային ֆեդերացիայի հիմնադիր նախագահ Գոռ Վարդանյանը, խոսելով միջոցառման մասին, ընդգծեց, որ մարզիկները ցուցադրեցին տարիների ընթացքում ձեռք բերած հնարավորությունները։ Ըստ Վարդանյանի, ֆեդերացիայի հիմնական նպատակը միայն մարզիկներին ֆիզիկապես պատրաստելը չէ, այլ Հիմնական նպատակն է ֆեդերացիայի դաստիարակել հայրենասեր սերունդ, լինեն օրինակելի անձնավորություններ շրջապատում և հնարավորության սահմաններում կարողանան միջազգային հարթակներում լավ ձևի ներկայացնել Հայաստանի անունը։ Հայաստանում Դուքենդոյի ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը ներկայացրեց մանրամասներ մրցումների կազմակերպման, տարիքային խմբերի մասնակցության և միջազգային ձեռքբերումների վերաբերյալ։ Բոլոր տարիքային խմբերը մասնակցում են միջոցառմանը, այսօր ունենք 920 մարզիկ, ովքեր մասնակցում են։ Ասեմ, բացի սպորտային հաջողությունները, մեր համար մեծ նպատակ է երեխաներին կրթել, դաստիարակել, որ սիրեն իրենց հայրենիքը, լինեն լավ քաղաքացիներ իրենց պետության և ընդհանրապես հասարակության համար, լինեն հոգով, մտքով և ֆիզիկապես առողջ սերունդ կարողանանք տանք։ Նա ընդգծեց նաև, որ հայ մարզիկներն այս տարի աչքի են ընկել միջազգային ասպարեզում, մասնակցելով մի քանի խոշոր մրցաշարերի։ Հայաստանի թիմը հանդես է եկել Եվրոպայի առաջնությունում, որտեղ հաջողվել է նվաճել 8 ոսկե և 2 արծաթե մեդալ, ինչը համարվել է տարվա ամենամեծ ձեռքբերումներից մեկը։ Բացի այդ, հայ մարզիկները հաջողությամբ մասնակցել են Սևծովյան երկրների ֆուլկոնտան կարատեի գավաթի առաջնությանը, որտեղ ևս մեր թիմը հաջող է հանդես եկել։ Վարդանյանն անդրադարձավ նաև աղջիկների մասնակցությանը, ընդգծելով. Հայաստանում դուքենդո մարզաձևում նույն նվիրումով են հանդես գալիս նաև իգական սեռի ներկայացուցիչները, միջազգային մրցաշարերում արձանագրելով բարձր ցուցանիշներ։ Ժամանակին, երբ որ մենք գնում էինք մեծ միջազգային տուրնիրների, իմ համար միշտ հարց էր առաջանում, մենք կարող ենք մեր աղջիկներին ներկայացնել, ու այսօր մեր աղջիկները, որ հանկարծ գալիս են ու միջազգային տուրնիրից առաջի տեղով հետ չեն գալիս, շատ ցավագին են տանում։ Ֆեդերացիան գործում է 1995 թվականից։ Այս ընթացքում հասցրել է ձևավորել այնպիսի սերունդ, որն ամեն գնով պատրաստ է պաշտպանել երկրի մարզական պատիվը։ Դուքենդոյի Հայաստանի առաջնությունը ոչ միայն մարզական միջոցառում է, այլև կարևոր հարթակ, որտեղ դաստիարակվում են մարզիկներ ամուր ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգով ու մտքով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։